ելույթ ներչկան, ամփոփիչ ելույթ, անցնում ենք հաջորդ հարցին. Արգելի պատգամավորներ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծն առաջին ընթերցման ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող արդարադատության նախարար Հովհաննես Մանուկյան։ Հիմնական զեկուցող Արթուր Օսիկյան։ Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, արգելի պատգամավորներ, ձեր քննարկմանը ներկայացվում վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նշեմ, որ օրենքի նախագծի ներկայացման համար որպես հիմք հանդիսացել է Ազգային ժողովի կողմից այս տարվա մայիսի 22-ին հավանության արժանացած կառավարության ծրագրի այն կետը, համաձայն որի կառավարությունը պետք է իրականացնի ճանապարհային երթևեկության անվտանգության բարձրացման միջոցառումներ, ինչպես նաև երթևեկության ոլորտում պատասխանատվություն նախատեսող իրավախախտումների համար նախատեսել համապատասխան վարչական տուգանքների համաչափություն։ Դրանով պայմանավորված ներկայացվում է նախագիծը ձեր քննարկմանը։ Բացի այդ, նշեմ, որ դեռևս այս տարվա մարտի 27-ին վարչապետի որոշմամբ արդարադատության նախարարի գլխավորությամբ ստեղծվել էր աշխատանքային խումբ, որը նույնպես քննության էր առել մի շարք իրավախախտումների համաչափության հետ կապված խնդիրը ճանապարհային երթևեկության անվտանգության բնագավառում։ Իմ կողմից ներկայացվելիք նախագիծը ես կփորձեմ ներկայացնել հետևյալ դասավորվածությամբ, մասնավորապես կներկայացվի այն վարչական իրավախախտումների վերաբերյալ փոփոխությունները, որոնք նախատեսում են առաջին հերթին համապատասխան բարձրացում, մասնարարապես առաջարկվում է լուսացույցիկ արգելող ազդանշանի կամ առանց կանգառ կատարելու երթևեկության արգելող ճանապարհային նշանի առկայության դեպքում վարորդի կանգ առնելու տեղը ցույց տվող գծանշումների կամ նշանների պահանջները չկատարելու կամ այսպես կոչված կանգ գծի խախտման համար գործող 10,000 դրամի տուգանքի փոխարեն նախատեսել 5,000 դրամի չափով տուգանք, տվյալ դեպքում ներկայացվում է նվազեցումները, որոնք իրավախախտումները, որոնք նվազեցվում են։ Երկրորդ նվազեցվող իրավախախտումը դա վարորդների կողմից կանգառի կամ կայանման կանոնները խախտելն է, այն դեպքերում, երբ որ հատուկ տուգանային հրապարակ է տեղափոխվում տրանսպորտային միջոցը, այստեղ մենք 40,000 դրամի տուգանքը նախատեսում ենք եւ առաջարկում ենք Ազգային ժողովին իջեցնել կրկնակի, այսինքն նախատեսել 20,000 դրամի չափով տուգանք։ Եթե հիշում եք, հարգելի պատգամավորներ, դեռևս նախորդ տարի մեր կողմից առաջարկություն եղավ եւ 80,000 դրամի տուգանք իջեցվել էր 40,000։ Հաշվի առնելով վերուցելով պրակտիկայի միջազգային փորձը, մենք առաջարկում ենք այստեղ 40,000-ի տուգանքը իջեցնել եւ նախատեսել 20,000 դրամի չափով տուգանք։ Երրորդ առաջարկությունը ուղված տուգանքների նվազեցմանը, առաջարկվում է տրանսպորտային միջոցների վարորդների կողմից ընդհանուր օգտագործման տրանսպորտային միջոցների կանգառի կետի տարածքում կանգառ կատարելու կամ կայանելու համար երթևեկելի մասի եզրին ոչ զուգակայանելու համար տուգանքը 10,000 դրամի փոխարեն նախատեսել 5,000 դրամ տուգանքի չափով։ Մյուս նվազեցվող առաջարկությունը, առաջարկում է գործող օրենսգրքի 124 հոդվածի 26-րդ մասում 20,000 դրամի տուգանքը փոխարինել 15,000 դրամի չափով, խոսքը տրանսպորտային միջոցը հետիոտնային անցման վրա կանգնեցնելու համար նախատեսված տուգանքն է, եթե դրա առերեսունը կապված չէ տրանսպորտային միջոցի տեխնիկական կամ վարորդի կամ ուղևորի առողջական վիճակի հետ։ Հաջորդ փոփոխությունները, որը առաջարկում է, դրանք արագությունը գերազանցելու հետ կապված տուգանքներն են, մասնավորապես առաջարկվում է, որպեսզի 1-ից 10 կիլոմետր ժամ արագությամբ գերազանցելու դեպքում յուրաքանչյուր 1000 դրամի համար նախատեսվող տուգանքը նախատեսել 1 կիլոմետր ժամ արագության համար 1000 դրամի չափով տուգանք,
պատկերավոր լինելու համար ներկայացնեմ, որ այսօր գիտեք նախատեսված է 10,000 դրամի չափով տուգանք, մենք առաջարկում ենք յուրաքանչյուր 1 կիլոմետր ժամ արագությամբ գերազանցելու դեպքում նախատեսել 1,000 դրամ, օրինակ, նախատեսված է առավելագույն արագությունը 60 կիլոմետր ժամ, եթե այսօր գիտեք օրենսգրքով նաև նախատեսված է որոշակի զիջում 10 կիլոմետր ժամ արագության համար, եթե վարորդը 71 կիլոմետր ժամ արագությամբ էր ընթանում այսօր, մենք տուգանում ենք կամ օրենքով նախատեսված էր 10,000 դրամի չափի տուգանք, այսօր նմանատիպ խախտման համար վարորդները, իրավախախտ վարորդները կպատժվեն 1,000 դրամի չափով, այսինքն 10,000 դրամի փոխարեն կպատժվեն կամ կտուգանվեն 1,000 դրամի չափով, եւ համապատասխանաբար եթե 2 կիլոմետր ժամ արագությամբ գերազանցեն, հետեւաբար 2 կիլոմետր բազմապատկած 1,000 դրամ կլինի 2,000 դրամ, այսինքն այստեղ մենք էապես առաջարկում ենք նվազեցնել տուգանքի չափերը, ինչը բազմիցս քննարկվել է. Հաջորդը դա նույն հոդվացի 3-րդ մասով առաջարկվում է համապատասխանաբար փոփոխություններ կատարել 2-րդ մասում նաև եւ 3-րդ մասերում, մասնարարապես 11-ից 20 կիլոմետր ժամ արագությամբ գերազանցելու դեպքում նախատեսվում է յուրաքանչյուր կիլոմետր ժամ արագության համար գերազանցվող բազմապատկել 1500 դրամի չափով։ Այստեղ նույնպես ուղղակի պատկերավոր նորից ներկայացնելու համար ձեր ուշադրությանը նշեմ, որ եթե այսօր մասնարարապես վարորդը 81 կիլոմետր ժամ արագությամբ երթևեկելու դեպքում պատժվում է 30,000 դրամի չափով, ապա ներկայացվող նախագծի պայմաններում կտուգանվի 16,500 դրամ տուգանքի չափով։ Եվ համապատասխանաբար հարգելի պատգամավորներ, այն բոլոր խախտումները, որոնք էապես վտանգ են ներկայացնում, այսինքն վարորդները գերազանցում են էականորեն նախատեսված արագության չափը, նախատեսում ենք անհամաչափ բարձր սանկցիաներ տուգանքներ գործողի համար։ Օրինակի համար, եթե մարուղու վրա նախատեսված է 80 կիլոմետր ժամ արագություն եւ գերազանցում են արագությունը միջև 170, 180 եւ դրանից ավելի արագություն են փաստորեն փորձում գերազանցել, ցույց տալ, խախտում կատարել, այս դեպքում ամենից բարձր տուգանքը նախատեսվում է 500,000 դրամի չափով, եթե 81 եւ ավելի կիլոմետր ժամ արագությամբ են ընթանում, 51-ից 80 կիլոմետր ժամ արագության դեպքում 200,000 եւ 31-ից 50 կիլոմետր ժամ արագությամբ գերազանցելու դեպքում 100,000 դրամ։ Արգելի պատգամավորներ, վիճակագրության համար նշեմ, որ այս տարվա 4 ամիսների համատականը նախորդ տարվա 4 ամիսների համատականով էականորեն նվազել են մահվան երկով պատահարները, հատկապես մարզերում, այն վայրերում, որտեղ տեղադրվել են արագաչափ սարքեր։ Նշեմ միայն, որ համատականով մարզային կտրվածքով, մարզերի կտրվածքով 20 մահով պակասել են փաստորեն պատահարները, սա կարծում եմ էական ձեռբերում է, հաշվի առնելով անգամ որ մեկ մարդու կյանքը պետք է բոլորիս համար գնահատել լինի, եթե խնայում ենք հենց միայն այս արագաչափ սարքերի միջոցով, ապացույցը նաև, որ այն վայրերում, որտեղ մշտապես մենք ունեցել ենք մահվան երկով պատահարներ, մենք համատել ենք նախորդ տարվա նույն ժամանակահատվածում նմանատիպ վայրերում մարուղիների վրա եւ փաստորեն ցավոք սրտի ավանդույթ դարձած այդ նույն վայրերում մենք այս տարի չենք ունեցել մահվան երկով պատահարներ։ Այս առաջարկության իմաստը կայանում է դրանում, որ այն բոլոր վարորդները, իրավախախտները, որոնք չնչին արագություն են փորձում գերազանցել չնչին չափով նախատեսված օրենքով նախատեսված արագության չափը, պատժվեն ավելի քիչ, եւ բոլոր այն դեպքերում, երբ որ վարորդները էապես գերազանցում են նախատեսված արագության չափերը, ինչը վտանգ է հանդիսանում ոչ միայն իր կամ ուղևորների կյանքի համար, այնև այլոց կյանքի համար, մենք այս դեպքում փորձել ենք կառավարության մոտեցումը նաև, որ պետք է ավելի խիստ պատժենք եւ այս առումով փորձել ենք պահպանել համաչափությունը ներկայացված օրենքի նախագծով։ Հաջորդ առաջարկությունը, որն ուղղված է նվազեցնելուն օրենքում նախատեսված տուգանքի չափը, խոսքը առանց վարորդական վկայականի կամ այլ փաստաթղթերի տրանսպորտային միջոցներ վարելու համար գործող օրենսգրքի 128 հոդվածի 3-րդ մասով նախատեսվող տուգանքն է, մենք նախատեսում ենք 5,000 դրամի չափ փոխարեն 3,000 դրամի չափ տուգանք, խոսքը վերաբերում է բոլոր այն դեպքերին, երբ որ վարորդը ունի իսկապես վարորդական իրավունք, սակայն ինչ-ինչ պատճառներով վարորդական վկայականը իր մոտ չէ, բոլոր նմանատիպ խախտումների համար մենք առաջարկում ենք նվազեցնել տուգանքի չափը 5,000 դրամից իջեցնելով 3,000 դրամի չափով։ Բացի այդ, առաջարկվում է առանց համապատասխան թույլտվության կանգակների, արգելապատնեշների կամ այլ պարագաների միջոցով երթևեկելի մասը սահմանափակելու համար գործող օրենսգրքի
50,000 դրամի փոխարեն ֆիզիկական անձանց համար նախատեսել 10,000 դրամի չափով տուգանք։ Խոսքը վերաբերում է մասնավոր անձանց, ովքեր իրենց պատկանող շինությունների դիմաց որոշակի կանգառներ են նախատեսում եւ նման ձեւով փաստորեն խոչընդոտում են ընդհանուր երթևեկությանը։ Մենք այստեղ նույնպես ֆիզիկական անձանց համար իջեցնում ենք տուգանքը 50,000 դրամից մինչեւ 10,000 դրամի չափով։ Երկրորդ խումբ առաջարկները, որոնք ուղղված են հակառակը տուգանքների բարձրացմանը, մասնարարպես առաջարկվում է տրանսպորտային միջոցների վարորդների կողմից թեկուս մեկ ձեռքի օգտագործմամբ ընթացքի ժամանակ ռադիոկապից օգտվելը, խոսքի հեռախոսներ եւ ցանկացած այլ ռադիոկապից օգտվելու մասին է, 3000 դրամի փոխարեն տուգանքը բարձրացնեն 5000 դրամի չափով։ Արգելի պատվիրաններ, մենք գտնում ենք, որ նմանատիպ խախտումները իրենց էությամբ իսկապես վտանգ են ներկայացնում, զգոնությունը շեղում են վարորդի եւ դրանով հանդերձ վտանգ են ներկայացում նորից ոչ միայն իրենց եւ իրենց այդ եղած ուղևորների, այլ նաեւ դիմացի թե հետիոտների համար եւ թե ընդհանրապես այլ տրանսպորտային միջոցների եւ վարորդների համար։ Դրանով պայմանված մեր կողմից առաջարկում է 3000 դրամի տուգանքի փոխարեն տուգանք նախատեսել 5000 դրամի չափով։ Հաջորդ առաջարկությունը ուղևորների կանոնավոր փոխադրումներ իրականացնող տրանսպորտային միջոցների կամ բեռնատար ավտոմոբիլների վարորդների կողմից ճանապարհի տվյալ ուղությամբ 3 եւ ավելի ուշադրություն դարձրեք 3 եւ ավելի թե երթևեկելի գոտիների առկայության դեպքում ձախ եզրային գոտիով երթևեկելու համար տուգանքը 5000 դրամից բարձրացնել 7000 դրամ։ Բոլոր այն վայրերում, գիտեք, երբ որ ուղակի հնարավորություն է ընձեռված այսպես կանաչ գիծ ունենալու կամ եւ որոշակի մեծ ուղևորափոխադրում իրականացնողները երթևեկում են փաստորեն երրորդ գոտով եւ ըստ էության դժվարություններ են ստեղծում սովորական ավտոմոբիլների համար եւ դրանով հանդերձ վթարային մի շարք իրավիճակներ են ստեղծում, չբացելով սահմանված հնարավոր արագությունը։ Եվ այս դեպքում մենք առաջարկում ենք 5000 դրամի չափով տուգանքը բարձրացնել 7000 դրամի։ Մյուսը դա առաջարկությունը վերաբերում է արդեն իսկ ինձ կոմից նշված արագության գերազանցումները բոլոր այն դեպքերում, երբ որ գերազանցում են 31-ից 50, 51-ից 80, այստեղ նույնպես մենք բարձրացում ենք նախատեսում տուգանքի չափը, եւ միաժամանակ առաջարկում ենք 5000 դրամի չափով տուգանքը բարձրացնել 10000 դրամի չափով բոլոր այն դեպքերում, երբ վարորդները ուղևորվում են առանց վարորդական վկայականի։ Նախորդ առաջարկին, եթե հիշում եք, ես ներկայացրեցի, եթե ունեն վարորդական վկայական, սակայն իրենց մոտ չէր գտնվում, բայց իսկապես վարորդը ուներ վարորդական վկայական, մենք էստեղ իջեցնում ենք տուգանքից։ Բոլոր այն դեպքերում, երբ վարորդները առանց համապատասխան վկայականի երթևեկում են կամ վարում են տրանսպորտային միջոց, մենք այստեղ հակառակ տրամաբանություն ենք բանացել եւ կրկնակի խստացրել ենք տուգանքի չափը։ Միաժամանակ, հաշվի առնելով գործող պրակտիկան, մենք առաջարկում ենք կազմակերպությունների ղեկավարների կամ տրանսպորտային միջոցների տեխնիկական վիճակի եւ շահագործման համար պատասխանատու անձանց կողմից տրանսպորտային միջոցներ վարելու իրավունք ունեցող անձանց տրանսպորտային միջոցներ վարելու թույլ տալու համար, խոսքը վերաբերում է հատկապես կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնողներին եւ նաեւ տաքսի ծառայություններին։ Եթե նրանք հնարավորություն են տալիս, որպեսզի վարորդները առանց վարորդական իրավունքի վկայականի վարեն տրանսպորտային միջոցներ, այդ կազմակերպությունների ղեկավարների համար նույնպես նախատեսված տուգանքի չափերը մենք բարձրացնում ենք։ Եթե ունենք այսօր 20 եւ 40,000 դրամ տուգանքներ, համապատասխանաբար մենք կրկնվելու դեպքում նաեւ այստեղ բարձրացնում ենք 50 եւ 75,000 դրամի չափով տուգանք։ Մյուսը դա ընդհանուր օգտագործման տրանսպորտային միջոցների կամ թեթև մարդատար տաքսի ավտոմոբիլներում նույնպես պրակտիկայում նաև հասարակության կողմից բազմաթիվ անգամ հարցեր են բարձրացվել ծխելու հետ կապված խնդիրներին, մենք առաջարկում ենք, եթե խոսքը վերաբերում է ընդհանուր օգտագործման տրանսպորտային միջոցներում կամ թեթև մարդատար տաքսի ավտոմոբիլներում ծխելու համար գործող օրենսգրքի կանոնները խախտելուն, ապա տուգանքի չափը 5000 դրամից բարձրացնել 20000 դրամի չափով։ Արգելի պատգամավորներ, ներկայացվող օրենքի նախագծով մենք առաջարկում ենք նաև գործող իրավակիրառական պրակտիկան փոքրինչ փոխել, ինչը նույնպես կարծում ենք հնարավորություն կտա մեր ազգաբանականությանը կամ այն հատվածին, որոնք տրանսպորտային միջոց են վարում, որոշակի ինստիտուտներից օգտվել, որոնք այսօր հնարավորություն չեն տալիս հատկապես արագաչափ սարքերի միջոցով ֆիքսող խախտումների համար։ Մասնարարապես նվազ նշանակություն ունեցող իրավախախտումների համար գործող օրենսգրքի 21 հոդվածը հնարավորություն է տալիս, օրինակ գիշերային ժամին որոշակի արագություն է գերազանցում կամ կարմիր լույսի ազդանշանի չեն հետում, ասենք գիշերը ժամը 4-ին։ Բնական է, այստեղ օրենքը հնարավորություն է տալիս, որպեսզի նույն տեսուչը ճանապարհային ոստիկանության դիտարկել դա որպես նվազ վտանգավորության առարկ եւ դրա համար չտուգանել վարորդին, սակայն արագաչափ սարքերի միջոցով ֆիքսող խախտումների համար սա կիրառելի չէ։ Դրանով պայմանավորված մենք նոր դրույթ ենք ավելացնում գործող օրենսգրքում, առաջարկելով, որ նման դեպքերում, եթե իսկապես նվազ վտանգավորություն ունի առարկը, ապա բողոքարկման կարգով վերանայվի տուգանք կիրառելու մասին որոշումը։ Հաջորդ առաջարկությունը վերաբերում է գործող օրենսգրքի 160
26 հոդված 5-րդ մասին, այստեղ նույնպես մենք խնդիր ունենք ընդհանրապես տեխնիկական, ընդհանրապես որոշակի դեպքերում, երբ որ հարբած վարորդը տրանսպորտային միջոց էր վարում եւ հրաժարվում էր անցնել բույժ զնություն, մենք հրաժարվելու դեպքում ունենք համապատասխան տուգանք։ Մենք հաշվի առնելով պրակտիկան, որ շատ դեպքերում ոչ ստաբ վիճակում գտնվող վարորդներ հրաժարվում են, դրանով հանդերձ շարունակում են միայն տուգանվել, մենք առաջարկում ենք զրկել վարորդական իրավունքից կամ վարելու իրավունքից արդյունավետ 1 տարի ժամկետով, եթե երկրորդ անգամ 1 տարվա ընթացքում նման դեպքում անձը հրաժարվում է ուղղակի անցնել համապատասխան զնություն։ Եվ մի կարևոր փոփոխություն եւս առաջարկում ենք, գիտեք, բազմիցս այս հարցը քննարկվել է։ Մասնարապես մենք ունենք դրույթներ տուգանքը չվճարելու դեպքում 1 ամսվա ընթացքում տուգանքի չափը եռապատվում է եւ հանգապատվում է, եթե 2 ամսվա ընթացքում կամ 60 օրվա ընթացքում տուգանքը չի վճարվում։ Սրան զուգահեռ մենք առաջարկում ենք, քանի որ այս դրույթը ավելացրել էր ըստեղության գանձումների որոշակի խնդիրներ ունենալով դրանով պայմանված բարձրացվել էր այն ժամանակ, այս կրկնապատման ինստիտուտներն էր արվել, մենք առաջարկում ենք հաշվի առնել, որ այսօր ունենք գանձերության 80%, նախկինում ունեցած 20-25%-ի փոխարեն առաջարկում ենք անպատասխանաբար չվճարելու դեպքում 30 օրվա ընթացքում ընդամենը ավելացնել 25%-ի չափով տուգանքի չափը և 60 օրվա ընթացքում չվճարելու դեպքում 50%-ի չափով, նախկինում եղած հանգապատիկի կամ 500%-ով չափի փոխարեն։ Հարգելի պատգամավորներ, ընդհանուր առմամբ սրանք են մեր կողմից ներկայացուցող առաջարկությունները, եթե հարցեր կան, կարող են պատասխանել։ Հարցեր տալու համար հերթագրում։ Հերթագրվել են 16 պատգամավորներ, Սուքյաս Ավետիսյան։ Շնորհակալություն։ Պարոն Սիգյան, մի քանի հարց։ Առաջինը, կարծես թե չէ տեսնում, այստեղ խստացում, երբ որ մեքենաներից տարբեր իրեր են նետում դուրս, որը այսօր ցավոք սրդի մեր շատ վայ վարորդների կողմից ընդունված է եւ ամբողջ մայրուղիները, ես չգիտեմ, այդ աղբով է լցված, սա կարծում եմ, եթե չկա այս կարաճարգեմ ու շատ խիստ պատիժ։ Երկրորդը, ժամանակավոր նշանների մասին, սահմանափակող նշանների մասին, ես կարծում եմ, որ այստեղ մենք ինչ-որ բան պետք է մտածենք, հիմնավորեմ ասածս, այսօր Թալին, Երևան ամբողջ այդ հատվածում անընդհատ 30-50 սահմանափակումներ է տրած ու ցավոք սրդի ոչ մի տեղ չէ երևում, թե այդ նշանի սահմանափակման երբ է դուրս գալիս սահմանափակումը, կամ պետք է մինչև խաշմերուկ լինի արագության սահմանափակումը, կամ պետք է արդեն նշանի, ուրեմն այդ տարածքի ավարտվի սահմանափակումը լինի, որը չկա։ Եվ երրորդը, եթե Երևանում հստակ, ուրեմն այդ նշանների սահմանափակումները հատկապես դպրոցների մոտ կա եւ այնտեղ տագը գրված է ժամերով, թե գուզորերով, ապա մնացած քաղաքներում եւ ուշադրություն եմ դարձնում, նույն խնդիրը կա, այսինքն դպրոցների մոտ դրած է սահմանափակում 40, ժամը չկա գրված եւ հատկապես հիմա արձակուրդի ժամկետը, այսինքն քաղաքներում ստացվում է միայն 40 կիլոմետր ժամ արագությամբ պետք է երթևի, այսինքն նորից չկա այն նշանը, թե մինչեւ որտեղ ավարտվում այդ նշանի, ասենք, սահմանափակումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար։ Առաջի հարցը տրանսպորտային միջոցից իրերի նետման հետ կապված, նշեմ, որ մենք ներկայացող նախագծով խնդիր չենք դրել բոլոր իրավախախտումներին անդրադառնալ, այս աշխատանքային խումբը, որը ներկայացրել է կառավարությունը իր առաջարկները, գտել է նպատակահարմար այս իրավախախտումներին անդրադառնալ։ Եթե դուք ունեք առաջարկություններ, անպայմանորեն պատրաստ ենք քննարկել միասին։ Երկրորդ եւ երրորդ հարցերը ես միասին պատասխանեմ, խոսքը ժամանակավոր սահմանափակող նշանների եւ ճանապարհային նշանների մասին ընդհանրապես ժամային առումով։ Նախ նշեմ, որ Երևան քաղաքում նշանների տեղադրում իրականացնում է ոստիկանությունը Երևանի քաղաքապետի համապատասխան որոշման հիման վրա, իսկ մարզերում տրանսպորտի եւ կապի նախարարությունը։ Մենք իհարկե մշտապես միասին աշխատում ենք եւ եթե ճանապարհային ոստիկանությունը նույնպես հայտնաբերում է նման կարգի խնդիրներ, անպայմանորեն միշտ օրթում ենք։ Մենք կարող ենք դիտարկել կոնկրետ վայրերում, որտեղ մենք հստակ ունենք եւ մուտքը եւ ելքը, եթե կան իսկապես շեղվող անպատասխան նշաններ կամ արագության հետ կապված, ապա անպայմանորեն եւ մուտքի եւ ելքի մոտ դրվում են։ Եթե կան բանավարության, կարող ենք առանձին դեպքեր միասին քննարկել։ Շնորհակալություն հարցերին։ Մեզ մնացել է 1.5 րոպե, կարծում եմ
ընդմիջումից հետո շարունակենք, ընդմիջում։